Ահա հնգյակը, որը պատրաստ է կանխարգելել կոռուպցիան, առայժմ որպես թեկնածու։ Հինգի անուններն էլ հանրությանը քիչ բան են ասում։ Նրանք պատրաստ են աշխատել մի կառույցում, որը ստեղծվում է Էթիկայի հանձնաժողովի փոխարեն։ Կոռուպցիայի կանխարգելումն ու դրա դեմ շարունակական պայքարը պահանջում են համակարգային մոտեցումներ եւ լուծումներ։ Հիրիթ Ալեքսանյանը կառավարության թեկնածուն է, մինչև այս աշխատել է բանկում, թվարկում է իր պատկերացումները, որոնք արդյունավետորեն կկանխեն պաշտոնյաների կոռուպցիան։ Հայտարարագրման գործընթացի վերանայում, հայտարարագրվող տվյալների եւ տեղեկությունների շրջանակների ընդլայնում, ինչպես նաեւ հայտարարագրերի հրապարակման առավել առաջադեմ եւ կիրառելի եղանակներ։ Ուշադրություն գրավեց հատկապես նվերների ու նույնիսկ հրավերների հայտարարագրումը։ Պատգամավորները ճշտում են ինչպես. Եթե որևէ պաշտոնյա նվեր է ստանում, ասենք բերում են այդ նվերը, ասում է դիր պատուհանի մոտ կամ դռան մոտ գնամ ճշտեմ, վերցնեմ թե չէ, այս իրավիճակը ո՞նց եք դուք պատկերացնում։ Միշտ կարելի է ասել, որ ներողություն եմ խնդրում, բայց գիտեք օրենքով օրինակ սահմանված է, որ ես այս նվերը չեմ կարող հենց այնպես ընդունել։ Իմ քայլի թեկնածուն իրավաբան Էդգար Շաթիրյանն է, ժամանակին աշխատել է նախագահի աշխատակազմում, հետո Էթիկայի հանձնաժողովի անդամ էր, իշխանափոխությունից հետո գլխավոր դատախազին առընթեր Էթիկայի հանձնաժողովում էր։ Վստահեցնում է, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամն առանց հատուկ մեխանիզմի էլ կաշառակերությունից զերծ կմնա։ Եթե մարդու մեջ չկա, սա արդեն իսկ խթան է իր հետագա գործունեության համար։ ԲՀԿ թեկնածուն էլ հարուստ աշխատանքային փորձ ունի։ Քնիչ Նարեկ Համբարձումյանն է, որը 2018-ից ընտանեկան ընկերությունում ֆինանսական տնօրեն է։ Պատգամավորներին հետաքրքրում է, թե ինչու է թողել քնիչի գործը։ Ունեի անձնական խնդիրներ, որոնց լուծումը պահանջում էր անմիջականին մասնակցությունը, տվյալ պարագայում համատեղելը անհնարին է լինում։ Նարեկ Համբարձումյանը հայտարարում է, որ իր որոշումների վրա ոչ ոք ազդել չի կարող, ինչպես քնչական գործունեության ժամանակ, այնպես էլ հիմա։ Ես շարունակելու եմ աշխատել նույն սկզբունքներին համապատասխան, այսինքն շատ ներողություն ինձ համար կոնկրետ բացարձակ նշանակություն չեն կարող ունենալ կոնկրետ անձանց անունները։ Լուսավոր Հայաստանի թեկնածուն զբաղվում է մարդու իրավունքների պաշտպանությամբ, Հայկուհի Հարությունյանն է։ Պատգամավորները հիշեցին, որ նա աշխատել է նույն կազմակերպությունում, որը հիմնադրել էր Սիրանուշ Սահակյանը, Էթիկայի հանձնաժողովի նախկին ղեկավարը։ Մենք ունենք եւ ունեցել ենք ընկերական հարաբերություններ։ Ես անձնապես որևէ կաշկանդվածություն չեմ զգացել, որևէ ձևով իմ գործողությունները եւ գործողությունը եւ այլ գործունեությունը երբեւե որևէ ազդեցություն չի կրել։ Բարձրագույն դատական խորհրդի ներկայացրած թեկնածուն տնտեսագետ Արամայիս Փաշինյանն է, նրան ուղղվող ամենահետաքրքիր հարցը ազգանվանն է վերաբերում։ Նիկոլ Փաշինյանի հետ ազգակցական կապ կա։ Անձամբ չեմ ճանաչում վարչապետին եւ Սիփան Փաշինյանին, ավելին ասեմ, երբեւե նույն սենյակում չեն գտնվել պարոն Փաշինյանի հետ։ Կարծում եմ այս մասով սպառի չէ, ազգակցական կապ չունեմ։ Ազգային ժողովի նախագահն ընդգծեց, որ ընտրվելուց հետո հանձնաժողովի անդամները ոչ մի ուժի եւ ոչ մի կառույցի չեն ներկայացնելու։ Հանձնաժողովն ինքնավար է, ընտրությունը երեք շաբթի։ Թեկնածուները պետք է ընտրվեն պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամդրատվական։